Եթե դպրոցում ձեզ անվանում էին ծաղրացու, բայց դուք այդպես էլ չնկարահանվեցիք կինոկատակերպություններում, ապա դեռ ամեն ինչ կորած չէ։ Բարև ձեզ, դուք դիտում եք Իմ կինոն հաղորդաշարը։ Այսօրվա հաղորդման մեջ մենք կդիտենք կարճ ֆիլմ, որը պատմում է Նոֆի 2013-ի մասին, որը տեղի ունեցավ անցած տարի մայիսի վերջին կինո Մոսկվայում։ թվականի Նոֆի կինոփառատոնը կայացավ Երևանում մայիսի 28-ից հունիսի 1-ը։ Այդ փառատոնին ներկայացվել էր 300 ֆիլմ 24 երկրներից։ Ֆիլմերը պայքարում էին 3 անվանակարգերով՝ սիրողական, պրոֆեսիոնալ ոչ կոմերցիոն և ուսանողական ֆիլմեր։ Ժյուրիի անդամներն էին կինոռեժիսոր Էդգար Բաղդասարյանը, պրոդյուսեր Սուրեն Տադևոսյանը, կինոռեժիսոր Հրանտ Վարդանյանը, իսկ ժյուրիի նախագահն էր կինոգետ Անետա Երզնկյանը։ Փառատոնի ներկայացված լավագույն ֆիլմերը ցուցադրվեցին Մոսկվա կինոթատրոնում, որտեղ էլ կայացավ մրցանակաբաշխությունը։ Պրոֆեսիոնալ ֆիլմերի անվանակարգում լավագույն ֆիլմ ճանաչվեց Ջեյմս Վեբերի «Driftwood» ֆիլմը։ Մրցանակը ստացավ Միացյալ Թագավորության Անգլիայի դեսպան Ջոնաթան Էյվսը, որը հայերենով դիմեց հանդիսատեսին և իր շնորհակալության խոսքը հայտնեց։ Լավագույն սիրողական ֆիլմ ճանաչվեց Ալի Կասատրյանի 1992 թվականին նկարած 35 մմ-անոց «Ավլոս» ֆիլմը։ Մրցանակը ստացավ ֆիլմի հերոսուհի Մարինե Պետրոսյանը։ Լավագույն ուսանողական ֆիլմ ճանաչվեց ճապոնացի ռեժիսոր ուսանողուհի Այացու Գեատայի Սակուրոմոտոյի «Ավելի արեստանոց» ֆիլմը։ Իսկ փառատոնի լավագույն ֆիլմ ճանաչվեց ֆրանսահայ ուսանող կինոռեժիսոր Լուսկա Խալափյանի «Իլ Սետիմո» ֆիլմը։ Հատուկ մրցանակ ստացան Հորդանանի «Դեմքեր» ֆիլմը որպես լավագույն ասիական ֆիլմ, և լավագույն դրասանուհի ճանաչվեց Աբու Ռամի ֆիլմի հերոսուհին, այդ մրցանակն էլ հանձնվեց Լիբանանի դեսպանին։ So this was I liked it. War sehr interessant und gut aufgemacht. Moi personnellement, j'aime bien les documentaires, moi-même je préfère. Հաղորդման երկրորդ մասում մենք կհանդիպենք հայտնի ռեժիսոր Հովհաննես Գալստյանի հետ, որը հանդիսանում է նաև Նոֆի համաշխարհային փառատոնի ժյուրիի անդամ։ Այսօր մեր հաղորդաշարի հյուրն է ռեժիսոր, պրոդյուսեր Հովհաննես Գալստյանը։ Բարև ձեզ, Հովհաննես։ Դուք հանդիսանում եք Նոֆի փառատոնի ժյուրիի անդամ։ Ինչպես ասել էինք արդեն նախորոք, որ փառատոնը տեղի ունենալու հուլիսի 1-ից 3-ը, և հիմա ժյուրին նայում է ֆիլմերը։ Ձեր կարծիքը ընդհանրապես ոչ կոմերցիոն ֆիլմերի մասին, ինչ եք դուք մտածում այդ ժանրի մասին։ Ոչ կոմերցիոն ֆիլմերը, դրանք գրեթե ավանգարդում են կինոյի, նոր կինոլեզվի կինոլեզվի զարգացման և նոր կինոուղությունների փնտրտուքի խնդրում։ Այս իմաստով ես իհարկե ավելի համարձակ լուծումների էի սպասում և ակնկալում, բայց այն ինչ որ մենք նայել ենք մինչև հիմա, բավական հետաքրքիր են, շատ հետաքրքիր են։ Իմ կարծիքով մի տեսակ ընդհանուր համաշխարհային տենդենսն է այդպիսին, որ եթե մենք աուդիովիզուալ product ենք ստեղծում, մենք պետք է զվարճացնենք մարդկանց, եւ այս ֆիլմերում նույնպես այդ ցավը կպել է նույնիսկ ոչ կոմերցիոն ֆիլմերին, որ պետք է զվարճացնել մարդկանց, զբաղացնել մարդկանց։ Բայց գիտեք, մեր փառատոնին անցած տարի Լոս Անջելեսում ժյուրիի անդամներից մեկը
որ USC-ի դասախոսներից էր այդ համասարանի հարավ Կալիֆոռնիական համասարանի, նա ասաց, որ ֆիլմերի մեջ գերակշռում են ավելի տրագեդիաները ոչ կոմերցիոն ֆիլմերի մեջ, և նա կնախընտրեր ավելի ուրախ բաներ տեսնել. Մենք հիմա դիտենք այդ ժյուրիի անդամի խոսքը, հետո նույնիսկ վերադառնանք մեր հաղորդման. Դա տիպիկ ամերիկացու խոսքը։ Ալիսոն Մելանսոն, կինոյի բաժին հարավային Կալիֆոռնիայի համալսարան։ Ես իրականում շատ հավանեցի բոլոր ֆիլմերը, և շատ լավ է, որ իրենք տարբեր երկրներից են։ Կային շատ ծանր դիտվող ֆիլմեր, քանի որ շատ լուրջ էին։ Լավ կլիներ ավելի շատ կոմեդիաներ լինեն ապագայում։ Զարմացանք, որ տենց ասեցինք, պաստույն ասեց, ինչ որ շատ է բանը, այդ նեգատիվիզմը ձեր հաղորդաներում, ֆիլմերում, ավելի ուրախ բան, ամերիկացիները սովոր են ուրախ ֆիլմերը։ Զարմանալու բան չկա, ամերիկացիների մոտ հաջողակ լինելը, դա սովորական, դա այդպես է, մարդը պետք է լինի հաջողակ, եթե մենք ասում ենք, մարդ ինքը պիտի լինի հաջողակ և վերջ, ինքը պիտի լինի հերոս, ինքը պիտի լինի հաղթող, դրա համար ամերիկյան բոլոր ֆիլմերը վերջանում են happy end-ով, դրական երկով։ Եվրոպական կինոյի համար պրիորիտետները, նախասիրությունները եվրոպական կինոյի մի փոքր այլ են։ Եվրոպական հանդիսատեսը սիրում է ապրել հերոսի վախերը, հերոսի տանջանքները, հերոսի սարսափները ավելի շատ, քան հերոսի հաջողությունը։ Շատ ռեժիսորներ իրենց առաջին ֆիլմերը, որոնք իրենք նկարահանել են ուսանող ժամանակ, իմ կարծիքով եղել են իրենց լավագույնները, իրենց կարիերայի ընթացքում։ Հայկական կինոյում նույնպես այդպիսի բաներ կան, այո։ Որովհետև գիտեք ինչ, առաջին ֆիլմի ժամանակ ռեժիսորը ներդնում է իր բոլոր այն, ինչ ունի մինչև այդ պահը, հետո նկարելուց դու արդեն սկսում ես բաղդադել այս ֆիլմում այսքանը, այդպես չի կարելի անել, պետք է բոլոր ֆիլմերում դնել մաքսիմումը, բայց մի հատ ուրիշ տարածված կարծիք էլ կա, որ բոլոր ռեժիսորները միշտ նույն կինոն են նկարում, նույն բանն են նկարել Բունյուելը և Անդալուսիան շան մեջ, և Ոսկե դարի, Զլատոյ վեկի մեջ, և վերջին իր երեք ֆիլմերում, այսինքն ռեժիսորները միշտ նկարում են նույն բանի մասին։ Ուղերձը ռեժիսորի մեսիջը, իր աշխարհայացքը նույնն է, բայց գործիքներին տիրապետելը բոլորովին ուրիշ է։ Իսկ մեր հայ ուսանողների ֆիլմերը ինչպես եք դրան վերաբերվում, և համեմատաբար, ասենք եթե համեմատենք մեր ֆիլմերը հայկական ուսանողների և արտասահմանյան ամերիկյան, եվրոպական, իրանք կրում են հայկական կինոյի ամբողջ բեռը, ամբողջ ավանդույթները, և լավ իմաստով, և վատ իմաստով, մասնավորապես վատ իմաստով դա այն է, որ շատ փակված են իրանք իրանց մեջ։ Վերջերս մենք զրուցում էինք հայկական կինոյի մասին, եվրոպական կինոյի շատ կարևոր կառույցը, եվրոպական ֆիլմերի ֆինանսավորող կառույցը, արտ ֆիլմերը, արվեստի ֆիլմերը, և այդ կառույցի ղեկավարներից մեկը հայկական կինոյի մասին ասեց մի կարծիք, որ շատ ցավալի էր իմ համար լսելը, բայց ցավոք սրտի իրականություն էր։ Ինքը ասաց, որ վերջի 20 տարիներին հայկական կինոները դրանք մութ, մռայլ և տխուր ֆիլմեր են, ու երբ որ դուք նայում եք վերջի 20 տարվա հայկական կինոն, դրանք կամ մարգինալ կոմեդիաներ են, որոնք շատ ցուղ, նեղ շուկայի համար են, շատ կիսագրագետ հումորով, վատ գրեյիկ հումորով շատ։ Այդ ամերիկացու ասացի մեջ ես տեսնում եմ, այո, եթե դուք ուզում եք ֆիլմ նկարել, դուք պարտավոր եք հասկանալ, որ այդ ֆիլմը պետք է նայեն։ Եթե դուք ստեղծում եք աուդիովիզուալ ապրանք, այդ աուդիովիզուալ ապրանքը ունի 7 միլիարդ նայող, նա չունի սահմանափակում։ Հետևաբար մենք այդ մշակույթը կրողներն ենք, այո, մեր համար մեզ պետք է նկարել խելացի ֆիլմեր իրական ռեալ զգացմունքների մասին, ոչ թե միայն զվարճանքի մասին, սրանով մենք տարբերվում ենք, բայց պետք է հասկանանք, որ չի կարելի սրա մեջ գնալ, հասնել ծայրահեղության։ Մարդիկ պետք է նայեն ձեր ֆիլմը և սիրեն ձեր ֆիլմը և հավատան ձեր հերոսին, հասկանան ձեր հերոսին։ Դե ինձ եկեք նայենք նոֆի փառատոնին ուղարկած ուրեմն ֆիլմերից մեկը, որը կոչվում է Money Bags, փողի տուփ, որը որ հենց կոմեդիա է, որը հեղինակը ամերիկայից։
դիտեցինք Money Box ֆիլմից հատված, ձեր կարծիքը։ Տիպիկ խելացի կոմեդիա էր, ագահության մասին եւ հենց ամերիկական մեսիջներ, որ հեշտ փողեր չեն լինում, չկա այդպիսի բան։ Վերջը մենք ցույց չտվեցինք ֆիլմի, քանի որ դա կարող են հանդիսատեսները տեսնել գալով մեր փառատոնին ամսի 1-ից 3 հուլիսի։ Ես էլ կոչ եմ անում, որ գալ եւ նայել ազնիվ կինոն, որովհետեւ ոչ կոմերցիոն կինոն, դա ամենաազնիվ կինոն է։ Հաջորդ ֆիլմը եկեք նայենք, որը որ հնդկական ֆիլմ է եւ կոչվում է Cotton Dreams, այսինքն բամբակյա երազներ, երազանքներ, այո, հատվածներ։ Ձեր կարծիքը այդ ֆիլմի մասին։ Հետաքրքիր էր հետևել, որովհետև կա, գիտեք, շատ նման էր այն պատկերացմանը, որ կա Հնդկաստանի մասին։ Ինչպես պատկերացնում ես Հնդկաստանը, այսինքն Հնդկաստանի երկրորդ կողմը, որովհետև Հնդկաստանը ամբողջ աշխարհին ներկայանում է իր Բոլիվուդով, իր երկերով, պարերով, եւ մենք բոլորս գիտենք, որ Հնդկաստանը դա բազմաշերտ երկիր է, եւ շերտերը, որոնք կան, երբեմն անտեղյակ են իրար մասին։ Այն շերտը, որը որ նայում է Բոլիվուդի ֆիլմերը, եւ այն շերտը, որը որ հենց այդ գունավոր Հնդկաստանն է, նա պատկերացում անգամ չունի այս Հնդկաստանի մասին։ Այդ իմաստով շատ ազնիվ ֆիլմ էր անկեղծ եւ տպավորիչ ուզող։ Նայենք մեր վերջին ֆիլմը, այս ուղարկած մեր փառատոնին, դա հայ հեղինակի Արամ Օհանյանի ֆիլմն է, որը կոչվում է Շրջիկ կրկես։ Ֆիլմը եւ որպես ժյուրի անդամ ես իհարկե չեմ ասի դուք ձեր գնահատականը տակ ֆիլմին, բայց ուղղակի ձեր կարծիքը, առաջին կարծիքը ֆիլմը նայելուց հետո։ Ես շատ տպավորված եմ, շատ հետաքրքիր լուծում էր ֆիլմի մեջ։ Շատ, այսինքն դիտանկյուն ռեժիսորը ինձ համար շատ հետաքրքիր էր։ Կրկնակի հետաքրքիր է, որ հայ ռեժիսորի ֆիլմը եւ հայ ռեժիսորի ֆիլմը, որը ազատ է կաղապարներից։ Նա իր դիտանկյունը ունի, նրան հետաքրքիր են մարդիկ, որոնց հետաքրքիր է ուրիշ մի բան, շատ հետաքրքիր ֆիլմ էր։ Եղավ շնորհակալություն պարոն Գալստյան եւ հույսով եմ, որ մեր հանդիսատեսը իհարկե կգա փառատոնին։ Շնորհակալություն հրավերքի համար, ես էլ եմ կոչանում գալ եւ նայել ֆիլմերը։ Հատկապես որ մուտքը ազատ է։ Այս տարի Երևանյան նախընտրական փուլում ներկայացվեց 80 ֆիլմ 34 երկրներից։ Դիտենք հատվածներ Նոֆի համաշխարհային ուսանողական և ոչ կոմերցիոն փառատոնին ներկայացված ֆիլմերից։ Ա
Այս տարվա Երևանյան Նոֆի փառատոնը անցկացվում որպես Լոս Անջելեսյան Նոֆի համաշխարհային ուսանողական եւ ոչ կոմերցիոն ֆիլմերի փառատոնի նախնական փուլ։ Երևանյան փառատոնին ներկայացվել է 450 ֆիլմ 35 երկրներից։ Վերջնական փուլ անցել են 80 ֆիլմ, որից էլ միայն լավագույնները կանցնեն Լոս Անջելեսյան եզրափակիչ։ Նոֆի 2014 թվականի անվանակարգերն են լինելու լավագույն անիմացիոն, լավագույն ուսանողական, լավագույն հեղինակային և լավագույն պրոֆեսիոնալ ոչ կոմերցիոն ֆիլմ։ Այս տարվա ժյուրի անդամներն են ժյուրիի նախագահ, ամերիկայի հայտնի դերասան և պրոդյուսեր Կեն Դավիդյանը, Parallel Film Studio-ի ռեժիսոր Հովանես Գալստյանը, British Council-ից Նարեկ Թովմասյանը և ամերիկայի պրոդյուսեր Արսեն Բաղդասարյանը։ Փառատոնի բացումը կլինի Մալյանի անվան թատրոնում հուլիսի 1-ին, և այդ օրը կցուցադրվեն հեղինակային և պրոֆեսիոնալ ոչ կոմերցիոն ֆիլմերը։ Իսկ հուլիսի 2-ին կցուցադրվեն ուսանողական ֆիլմերը։ Ժյուրիի կատարված ընտրության հիման վրա լավագույն ֆիլմերը և անվանակարգերում հաղթած ֆիլմերը կցուցադրվեն Գաֆեսյան արվեստի կենտրոնում Կասկադի համալիրի վերջին հարկում, հուլիսի 3-ին, ժամը 17:30-ին։ Այդ օրը կլինի նաև գեղարվեստական մաս։ Նոֆի փառատոնի պատվավոր դիպլոմ և մրցանակներ շահած ֆիլմերը այս տարվա վերջում կմեկնեն Լոս Անջելես մրցելու Նոֆի 2014 լավագույն ֆիլմի կոչման համար։ Ոչ կոմերցիոն կինոն դա ամենաազնիվ կինոն է։ Տեղեկացնում ենք ձեզ, որ Նոֆի համաշխարհային ուսանողական և ոչ կոմերցիոն ֆիլմերի փառատոնը տեղի կունենա հուլիսի 1-ին և 2-ին, ժամը 18-ին Հայաստանի կինեմատոգրաֆիստների միության Մալյանի անվան թատրոնում Կինոյի տուն։ Մուտքը ազատ է։ Նոֆի կինոփառատոնի փակումը լավագույն ֆիլմերի ցուցադրությամբ տեղի կունենա հուլիսի 3-ին Գաֆեսյանի արվեստի կենտրոնում, երեկոյան ժամը 5-ին։ Մուտքը ազատ է, բայց տեղերը սահմանափակ են։ Խնդրում ենք ձեզ ամրագրել ձեր տեղերը նախօրոք։ Իսկ հուլիսի 4-ին փառատոնի հյուրերը կմեկնեն Սևան, Գագարի մոտ հյուրանոցային համալիրը, որտեղ կլինեն քննարկումներ և կինոդիտումներ ժյուրիի նախագահ Կեն Դավիդյանի հետ։ Խնդրում ենք ամրագրել ձեր տեղերը Սևանում։ Ցտեսություն, մինչև նոր հանդիպումներ։